Բարև ձեզ, պարոն Բադալյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Նախ այսպիսի հարց. 3. Ազգային ժողովում բյուջեի քննարկման ժամանակ Նիկոլ Փաշինյանը իր կառավարման 5 տարիները որակեց ողբերգություններով ու երջանկություններով լեցուն, որը, ինչպես ինքը նշեց, հասկացել է, որ հայրենիքը պետությունն է, պետությունն էլ հայրենիքն է եւ պետք է հզորացնել, իսկապես հասկացել է, որ ոնց պետք է հզորացնել հայրենիքը, պարոն Բադալյան, եւ ընդհանրապես ինչ ողբերգություններ են մեզ սպասում, մինչև Նիկոլ Փաշինյանը հասկանա, թե այն ինչ պետք է ինքը հասկանա, այսպես ասած։ Նախ իր արտահայտություն, հա, որ ողբերգություն եւ երջանկությունը, հա, ճիշտ է ասել, որովհետեւ հասարակության համար ողբերգությունը իր թիմակիցների համար երջանկությունն է, որովհետեւ դրոթ իր թիմակիցները այս կար ժամանակամիջոցում կարողան են բավական նյութական իրենց վիճակը բարելավել, իսկ 120,000 արցախցիների համար սա ողբերգություն է, նաև ողբերգություն է Հայաստանցի համար, որոնք 44-օրյա պատերազմի ժամանակ զոհեր տվեցին եւ այլն։ Այնպես որ վարչապետը ճիշտ է ասել, ողբերգություն է Հայաստանի եւ արցախցիների համար, երջանկություն է իր թիմակիցների համար, ստեղ որոշ խնդիր չկա։ Ուղղակի ինքը չի կոնկրետացել էլի ում համար է ողբերգություն, ում համար երջանկություն։ Կարծում եմ, որ սա հստակեցրեցինք։ Ինչ վերաբերում է իր պատկերացումներին, հա, հայրենիքը պետությունը, պետությունը հայրենիքը, հայրենիքը մեծ երկիր է, մեծ երկիրը թույլ երկիր է, ինչ որ տենց բառը խաղեր են, դա էլ ընդհանրապես ժամանակ շահելու խնդիր է, որովհետև քանի որ Ադրբեջանի նախագահ ոչ Գրանադա գնաց եւ ոչ էլ հոկտեմբերի վերջին Բրյուսել գնաց, որոնք նախորդ պայմանավորվել են այնտեղ ինչ որ խաղության պայմանագիր պետք է կնքեն, եւ հիմա փաստացի վարչապետը ինչ որ այդ ժամանակետ ինչ որ բանը պետք է լցնել, ասենք հիմա թերթի էջ է լցնում, առաջ հիմա ասենք երկրի էջ է լցնում, տաբլետ տեսակի ինչ որ խնդիրներով էլ, իհարկե շատ լավ է, որ մարդը 5 տարի վարչապետ լինեց, հետո է որոշակի բաներ հասկանում, եւ ոչ թե միջև են պահը, երբ որ պետք է գտնել որը վարչապետ, ասենք վարչապետի առաջին օրվանից էլի, ու պարզած որ իր այսպես ասած ուշ հասկանալը ժողովրդի համար արժանացավ այդքան զոհեր, հա, տարածքային կորուստներ եւ այլն, ու ողջունել է, որ 5 տարի հետո հասկանում, բայց իրականում կարծում եմ, որ ովից է հասկանալու խնդիր չկա, այլ ընդհանրապես ժամանակը, եթե այսպես ասենք, լցնելու խնդիր կա, միջով տեսնեն Ադրբեջան արմուտք այդ հարաբերությունները ինչ է լինում, որտեղ այնտեղ խաղաղության պայմանագիր կա, միջանցքի այդ խնդիրներ կան, Ադրբեջան իրավիճակը փոխ եւ այլն։ Հիմա ընդհանրապես եթեր է լցնում նման տարբեր ուրեմն գաղափարներով, հիմա թող լցնի, խնդիր չկա, դա ժամանակին էլ եթեր է լցնում, որ 2050 թվականին Հայաստանը, չգիտեմ, աշխարհի չեմպիոն է դառնալու ֆուտբոլով եւ խաղեով էլ փող չեմպիոն է դառնալու, հիմա ժամանակտենց էլ լցնում, հիմա սանով է լցնում, խնդիր չկա, քաղաքական գործի օրենք չի խախտում, կարա ցանկացած տեսակետ արտահայտելու իրավունքն է։ Հիմա էլ ասում եմ, մեր հույսը խաղաղության խաշմերուկն է, պարոն Բադալյան, այսինքն հողերը տանք, հանգիստ ապրենք, լավ ապրելուց, հիմա էլ հասել է Հայաստանը խաշմերուկ դարձնելուն, այս ինչ կա, չկա, թշնամու առջև բացել եւ լավ ապրել, այս թեզը աշխատող է, պարոն Բադալյան։ Գիտեք, խնդիրը կայմնանում, որ այս իշխանությունը, որը 2010 թվականին բերվեց իշխանության, երեք խնդիր պետք է լուծել։ Խնդիրը առաջին, Արցախը հանձնում են ամբողջովին Ադրբեջանին եւ առանց հաշվի առնելու այնտեղ հայկը մնա թե չի մնա, դա առաջին փուլը կատարվեց 2020 թվականին, հա, 44-օրյա պատերազմի արդյունքով, որի ժամանակ կեսից ավել հանձնած մի փուճուր մնացել էր, սակայն Ռուսաստանի խաղապաները կարողացան դա ինչ-որ չափով պահպանել, երկրորդ փուլը դա արդեն սեպտեմբերի 19-ին, երբ որ Ադրբեջանը ամբողջովին հարձակվեց եւ փաստացի արցախցիները բոլորը մեկ մարտման դուրս գնացին, այդտեղ իհարկե Ռուսաստանի խաղապաները բացասական դերակատարությունը կար, որոնք ընդհանրապես դիտորդ էին, իսկ իրանք չպետք ընդհանրապես դիտորդ լինեին, նաեւ կանգված պայմանագրով նրանք խաղաղապահ են, այսինքն նրանք խաղաղությունը պետք է պահպանեին, այդ ռուսանցած միրատվորյաս, ասենք միրտվարյաշի էլի, պետք է խաղաղությունը պահպանեն, փոխարինը պարտվեց նրանք ընդհանրապես դիտորդ են թուղթ ու գրիչը ձեռքներին, գրում են, թե ադրբեջանցիները ում հարձակվեցին, ում սպանեցին, նման խաղաղապահների առկայության դեպքում բնականաբար Արցախի հարցը ամբողջովին ուրեմն այս պայդրությամբ փակվեց եւ բնականաբար առաջին կետը կատարվեց, իշխանությունների խնդիրներ Արցախը Ադրբեջանը կազմում, սա եղավ։ Երկրորդ, Զանգեզուրի միջանցքը պետք է տարվեր, Զանգեզուրի միջանցքը դարում է ցանցարագրի
ասենք, որտեղ արեմուտքն է իշխանություններին վերալ, որպես խամաճիկ օգտագործում իր նպատակներին հասնելու համար։ Առաջին կետին հասավ, երկրորդը Զանգեզուրի միջանցքը պետք է լիներ, որոնք Ադրբեջանի այդ տարածքը, որ ինքը վերցրեց, եւ Նախիջևանը իր հետ պետք է կապնվեն արտա տարածքային, այսինքն Հայաստանի իշխանությունները այդ տարածքը չեն վերացկելու։ Եվ բնականաբար այդ տարածքը պետք էր արևմուտքին, որպես ինքը այդ տարածքով մտներ Թուրքիայով, Նախիջևան, Ադրբեջան, Զանգեզուրի միջանցք, Ադրբեջան, դուրս գար Միջինասիա, Միջինասիան դա նավթա համ գազային այդ հումքը հումքատար այդ երկրներ, հատկապես Ղազախստանն էր կարևոր, որտեղ այնտեղ էլ արևմուտքը բավական աշխատանք է իրականացնել։ Իսկ դա իրականացնելու համար Ղարաբաղը պետք է վերածվեր, դրա համար էր նաև պետք արևմուտքին, որ Ղարաբաղը վերածվեց։ Եվ փաստորեն Զանգեզուրի միջանցքով դուրս են գալի Միջինասիա, այդտեղից ազդում են հարավ Ռուսաստանի վրա, տարածքի, ասենք, Ղազախստանի գիտեք 7000 կիլոմետր սահման ունի, եւ եթե այդտեղ արևմուտքը ամբրապանդվում է, ինքը արդեն Ռուսաստանի հարավը սկսում է քանդելու քաղաքականությունը, Ռուսաստանը բավականին, հա, բաժանելով բազմաթիվ, ուրեմն, մանր պետությունների, ի դեպ Մախաչկալայի օտանավական իրադարձությունը, եթե դուք նկարտեցիք, երկու օր առաջ տեղ ունեցավ, ցույց տվեց, որ Ռուսաստանի իշխանությունը պատրաստ չէ դրսի նման, ուրեմն, փորձը, ասենք, փոքրիկ փորձը։ Հիմա պատկերացրեք, եթե ամբողջ հարավային Կովկասով արևմուտքը այդ Զանգեզուրի միջանցքով դուրս է գալիս դեպի Միջինասիա, այդտեղով ազդում է ոչ միայն Պուճուր, Մախաչկալայ օտանավական, այ ամբողջ Ռուսաստանի վրա, ինչ մասերի կբաժանի, եւ նաեւ Չինաստանի արևմուտքի վրա ազդում, այդտեղ ուիգուրները կան։ Այսինքն Ղարաբաղի հարցը այս ամբողջ ճանապարհը փակող դարպասներ է, որոնք տապալվեցին նաև Ռուսաստանի կողմից չմտածված քաղաքականության հետևանքով, իրենց խաղապանների անգործության եւ զուտ դիտորդական կարգավիճակով։ Բայց քանի որ Զանգեզուրի միջանցքին կատաղորեն դեմ է Իրան իսլամական հանրապետությունը, որը հասկացել է, եթե Ադրբեջանը մտնի միջանցքը վերցրի, իսկ ինքը կարա մտնի վերցրի, որտեղ այդ պայհդրությամբ այստեղից դիմադրության հրաման չի տալիս, իսկ իր զորքերը ունեն այնքան պոտենցիալ, որ վերցնեն։ Դրանից հետո չի բացառում, որ Իրանի զորքերը մտնեին ամբողջ Սյունիքը վերցնել իրենց հսկողության տակ, չի բացառում, դրանից հետո մտնեն Արցախը վերցնել իրենց հսկողության տակ, ու այդ միջանցքը փակվեր։ Եվ բնականաբար, քանի որ փորձեցին տարբեր ձևերով համոզել Իրանը, չհամոզվեց, որտեղ այդ արբեցուն ռուսական, այսպես խաղապանը Իրանը իր ազգային շահերը շատ լավ է ճանաչում եւ շատ լավ է պաշտպանում իր, ուրեմն, ազգային շահերը, եւ բնականաբար, իսկ Ադրբեջանին Զանգեզուրի միջանցքը որպես այդպեսին պետք չէ, պետք է հասկանաս, Զանգեզուրի միջանցքը արևմուտքին է պետք։ Ադրբեջանին պետք է Ղարաբաղ, ինքը Ղարաբաղ ստացել է։ Իրան Զանգեզուրի միջանցքը կկալի, թե չինի, այսինքն Նախիջևան հետ կապվելու համար ինքը Իրանի տարածքով կարող է կապվել, ինչը ինքը արդեն ասաց, ինքը Իրանի տարածքով մեքենաներով, ասենք ֆուրերով կտարածվի գազը Թուրքիայից, կբանը կքաշի, կապահովի այդ ընդհանուր հոսանքը Թուրքիայից կապահովի, կամ իր տարածքով կարող է իրեն տարածքով բարձրավոր տանի, այսինքն իր Նախիջևան ինքը իրեն տարածքով կապվի, հենց մի հսկայական տարածք էլ չի Նախիջևանը, որ մեծ ինչ որ ներդրումներ են պետք, ասենք ֆուրեր են պետք ապրանք տանի, ֆուրեր են պետք ապրանք բերի Ադրբեջանը կանի։ Զանգեզուրի միջանցքը պետք է արևմուտքին, բայց քանի որ Իրանը դեմ դուրս եկավ, հիմա վարչապետը երկրորդ այդ խաղաղության ծրագիրն առաջ քաշում, որի նպատակն է, եթե մենք խաղ ենք ապրում հարևանը, ռուսական ռազմական բազայի ներկայությունը պետք չէ։ Եվ պատահական չէ, որ Wall Street Journal-ին տված հարցազրույցում, մի միշաբաթ թե 10 օր առաջ, վարչապետը այդ հարց առաջ բարձրացրեց, որ ռուսական ներկայությունը Հայաստանում քննարկման առարկա է, որը շատ հիվանդագին ընդունված Ռուսաստանում, բայց դա իրանց խնդիրն է։ Եվ բնականաբար, եթե դու խաղաղության խաշմերուկ ես ստեղծում, ռուսական ռազմական բազան դուրս ես բերում Հայաստանից, Հայաստանը ամբողջովին վերածվում է Զանգեզուրի միջանցքի, եւ ամբողջ կոմունիկացիաները անցնում են եվրոպացիների, ու արևմուտքի հսկողության տակ, չմոռանանք, որ հիմա այս պայդրության, այդ եվրոպացի դիտորդներ կան, որոնք շատ կարճ ժամանակ հետո կդառնան, այսպես ասենք, ոստիկանական ուժը, որոնք կվերահսկում են, ասենք, կարս Երևան, Վանաձոր, Ղազախ երկաթգիծը, կարս Երևան, Նախիջևան եւ Մեղրի երկաթգիծը, ի դեպ նաեւ վարչապետը մշտապես ասաց, որ այդ տարածքներում չեն լինելու այլ երկրների սահմանապահ եւ մաքսային ճարտարություն, այսինքն ռուսական ՖՍԲ-ն նույնպես այդտեղ անելիք չի ունենալու, եւ բնականաբար խաղաղության ծրագրից հետո, երբ որ Հայաստան դառնա ամբողջովին արևմուտքի հսկողության տակ գտնվող տարածք, Հայաստան ամբողջովին ինքը վերածվում է Զանգեզուրի միջանցքի։
Lăsai, am văzut ce ți-a greșit, că nu mă, e te arat zangezul, mi-i jans kneș, e grof, e te arat grigeror, te arat, hai stai, razmakam, rusakam, razmakam, bazei, dursberum, izduc necatele, gur, hai stai, hap, e te arat, brățuner, grete, hazvacen, despana, e te canciuat, văd și zora, va ajuta, ne ricem, asta e acțiun, te ricem, editor, te ce ne ravim, nu e pe ce vor, hap, că ne țin, șor, hriz, razmakam, ajac, coh, caruțe, va fi fastul meng. Vor, e te caruțe, harabelucune, hazvacen, apa, hei, Caruția este cam as, cam as, hazume, poate va apa nică, spes, mahațați organe, amen de cum, deci rusa asta în pet cheho, am ta amenă, chiți organe, spune că drepte din harabelițiunele hazume, simt că e grot pur lenc, am ta amenă terene, pohol, zangezul imigianski pohare, nima, asta în rusa asta ne drazma ca ca în harabelițiunele ne zureațul. Să e grot chete, vor ia ca în asmen, de ramor pet cheho, hoțean, ideea asta, ce spune că șoase, haș pe ducă. Hai să am, bocci. Hai să vă ceamit, e vira gorzelie, parom badalian. Ce, bocci am etu rișe, ira gorzelie rișe. Evna, evna. Ira gorzelie, paroh. Când te ceca vor avea te cei întrusa că în cohme hîma acum că bărtăstum te pai mena grup gide că unde xav mici vei coza carosan șorse tiv haistan ci caro bazan hanel haistan caro bazan hanel iete haistanun asta încă et ne pata care devii vor te haistan rusa stanet saman chuni ci caro asta rusa can zor că harafan osete că ma abxazei neman asta înc gam matni asta cei întrum hanez eval leval Nu este când am nevoie de asta, zic că vor inhane la problem ci. În ce vreme avem vocșam atuțian, ascan, că e fost asta num, dar se zgreca va voc uge, se încarta în vocșam ce, e bine că n-a balirat vocșmi care îl vocșam ce care îl inel. Pan Badalian Pașinian a asumat că Ashkar Zarmatsa se tenge pe Hayastani Karavarutyun întrunel, Artsakhiste ca anvats mer hayrenakitsnerin, iruk zarman aluie, iev întrunapes pedakan makardakov mer hayrenakitsnerin, artsakhtsinerin, patshach întrunelutyun tervume. Da, arten socialakan hamapatasxan karustankan, ճիշտ ասած ինչ որ վերաբերում աշխարհի զարմացվածությանը, ես չեմ տեսել Չինաստանը ասեն զարմացած նայ Հայաստանին կամ Հնդկաստանը զարմացած նայ, կամ չգիտեմ այնտեղ Կոնգոյի դեմոկրատական հանրապետությունը զարմացած նայ, նրանք էլ են աշխարհի մասկազում կամ Բրազիլիան, հիմա հարցեք Բրազիլիայի մարդիկ, նրանք գիտեն, հա, որ Հայաստանը այդքան փաստական ընդունել, կարող է մասնագետները իմանան, բայց Ասել որ ամբողջ աշխարհ sense հիացած է վարչապետի հետ քայլով, դա մի քիչ համեստությունը լավ բան է, էլի։ Պարոն Բադալյան, այս օրերս Արցախի հանրապետության նախագահ Սամվել Շահրամանյանը Արցախի հանրային հեռուստատեսության տված հարցազրույցում մի այսպիսի միտք արտահայտեց, մեջբերեմ, Հայաստանում արցախցիները հյուր չեն, սա նաև արցախցիների հայրենիքն է, որի անվտանգության համար արցախցիները 30 տարի ներդրում են ունեցել։ Արդյոք սա գիտակցում են Հայաստանի իշխանությունները և նրանց գործողություններն արդյոք տեղավորվում է այս տրամաբանության մեջ։ Հայաստանի իշխանությունները ինքնուրույն սուբյեկտ չեն, որ գիտակցեն կամ չգիտակցեն, նրանք արևմուտքի կողմից դրված խամաճիկ ռեժիմ են, որ իրականացնում են ծրագիրը, որը արցում է արևմուտքը։ Նրանք չեն կարող գիտակցել կամ չգիտակցել։ Եթե անգամ գիտակցեն, դա ոչ մեկին չի տակվում։ Իրենք դրվել են կոնկրետ խնդիրներ լուծելու համար։ Վերջ այդ խնդիրներ դուրս որևէ բան այլևս չի կատարվելու։ Իրենք ինքնուրույն ուժ չեն, որպեսզի գիտակցեն, մտահոգվեն, չմտահոգվեն։ Դրված է խնդիր։ Այդ երեք կետերը պետք է կատարեն։ Վերջ։ Դա ոչ թե կարող չի իրենք գիտակցում են, չեն գիտակցում են։ Ինչ վերաբերում է Հայաստան, այո, Հայաստան աշխարհի բոլոր հայերի հայրենիքն է։ Բոլոր, ոչ միայն Հայաստան Հանրապետություն, ոչ միայն Արցախի Հանրապետություն, այլև այն հայերի, որոնք անգամ Հայաստան Հանրապետության քաղաքացի չունեն, բայց եթե իրենք ինքնագիտակցում են, որ իրենք հայ են, հանդիսանում են նաև իրենց հայրենիքը։ Անկախնայած իրենք գան Հայաստան, չեն գա Հայաստան, նաև իրենց հայրենիքն է։ Իհարկե մի մասը կարող է գնացել, ասենք Ռուսաստանը ապրում, մի մասը Ամերիկա ապրում, կասեմ մեր նոր հայրենիքը իրանցն է, իրենց իրավունքն է։ Համարում են Ամերիկան իրենց հայրենիքը, թող համարեն, բայց Հայաստանի Հանրապետությունը ինքը ոնց որ ասում են ապրիորի իրավունքի ուժով կամ բնության ուժով հանդիսանում է բոլոր հայերի հայրենիքը։ Եվ ցանկացած այ որտեղից որ նպատակարմար կգա գալ Հայաստանում ապրել, անկախ նրանից կուզի փոխի անձնագիրը, չի փոխի, ցանկանա փոխի անձնագիրը, նա կարող է գալ եւ Հայաստանում ապրել, սա պետք է գիտակցել։ Եվ որպես շարունակություն, պարոն Բադալյան, որքանով է կարևոր Հայաստանում Արցախի կառավարության առանցքային պաշտոնների պահպանումը։ Այդ դա մի քիչ ձևական հարց է, որովհետև գիտեմ դրա ենթատեքստը, այլ եկեք պահպանենք վտարանդի կառավարություն ձևավորենք, որ եթե ասենք մի 10 տարի հետո չգիտեմ, Ղարաբաղ ազատագրվեցին ու իրան գնացին այնտեղ, այ վտարանդի կառավարությունը կգնա։ Նու դա անում են, օրինակ Վրաստանը մինչև այս պահն էլ պահպանում է Աբխազիայի
Geragun Horurti, Ainu Banet, Nahagai, aparata, vora vor inesun direct vacan în Jerele, ef vor ceto, patrați munceto, idem stipați în Jerele, lechele Abhazian, eu mi-aș mai mai ai. În 93 թվականի Աբխազիայի Գերագույն խորհրդի նախագահն ազգությամբ վրացել, միջև հիմա նրա ապարատը կա, որ հա միջև հիմա կա, կա ասենք Հարավան Օսեթիայի կառավարություն, կա Աբխազիայի կառավարություն, որ միջև հիմա ասենք որոշակիորեն ինքը կա, Ադրբեջանը դա ուներ, ինչ որ նա Շուշիում մի քարաչ ժանկետով մարդը ղեկավարը, դրան նշանակում էր, հա որպես Ադրբեջանի համայնքի ղեկավար, գիտեք ինչ հասկանում դա ոնց որ հոգեբանական ձևա, բայց իրական դա ձևական բնույթ ունի, այն պահին երբ որ Հայաստանը ուժեղ կլինի եւ կարողանա Արցախը հետ վերցնել ամբողջովին ազատագրել, ապա որը եթե անգամ դա 24 թվականից հետո է լինում, հա ասենք ինչ որ ուժը կորցած, Արցախի հանրապետություն չկա, խնդրի չկա, ընդամենը բերում է Սամվել Շահրամանյանին, բերում է նույն այն պատգամավորներին, որոնք ազգային ժողովում բան են, ասենք ներկայացնում են, փորձեն ունեն, ահա փորձեն դեռ չէ, չենք ազգային ժողովն է ներկայացրել, ասենք կատարված են, բերում ես դրանց, նրանք ժողով են գումարում ու հայտարարում են Արցախի հանրապետությունը վերականգնում է, ու դու քո ձորքը մտնում ես Արցախի հանրապետություն, ճանաչում ես այդ կառավարությունը, վերջ, կարևոր չի ճանա, եթե անգամ բոլորը մի բա պատկերացեն գնացին Հայաստանից, չկան այդ ոչ նախագահ, ոչ պետնախարարը, ոչ այդ պատգամավորը, բոլորը գնացին, էլ ոչ մեկ չկա Հայաստանում, խնդիր չի, բերում ես բան այդ Մարդակերտի, գտնում ես Մարդակերտի, Ասկերանի, Շուշի, Հադրութի, Մարտունի, ընդամենը 100-100 հայս բան գտնում, որոնք ժողով են արում, ներկայացություն են ձևավորում, հրճակում են իրանց ներկայացությունը որպես ժամանակավոր գործադիր մարմին, դու ճանաչում ես այդ գործադիր մարմին ու բան այդ դրոշը բարձրացնում ես, վերջ, դա էական չի, հասկանում եք, երբ որ դու ուժեղ ես, դու կարողացար քո ուժը պարտադրել, թե ինչ առիթ կլինի, դա արդեն թե որը դու առիթ կգտնես կամ ինչպես դա դիզայն կփաթեթավորես, դա ունի, չգիտեմ, 1800-ական նշանակություն, 0 նշանակություն ունի, կլինի վատարանդի, չի լինի, կպայես, չես պայես, նշանակություն չունի, ամեն պահին դու կձևավորես Արցախի նոր ժամանակավոր կառավարություն, ինչա որ 18 թվականին Արցախը չուներ կառավարություն, բայց 1918-1920 թվականին Արցախը չստեղծել, ինչ որ ազգային խորհուրդ կամ 88 թվականին ազգային խորհուրդ չստեղծել, այդ կռուն կոմիտեն որտեղ է, մյա կռուն կոմիտեը կստեղծի, շատ արագ էլի տեխնոլոգիական հարց էլի, ինձ որ կլի կառավարություն, չի լինի կառավարություն, հիմա որ իշխանություն ասում է վտարանդի կառավարություն չպետք է լինի, հետո չլինի, չի լինի, հունվարի բան է, մարտի 1-ին հետ գրավեց իր Արցախը, նույն րոպեին տեխնոլոգիապես մի հատ կառավարություն է ձևանում, ասում ես ես իրան ճանաչում եմ, վերջ, ինքը արդեն կառավարություն է, ինքն է գալիս Արցախցիները վերադառնում են, ընտրությունները նոր կազմակերպում, նոր արդեն ձևավորվում է, արդեն ոնց ասում են դեյուրը իշխանություն, վերջ, պարոն Բադալյան, մի հավատք, ընդհանուր ցանկությունն է պետք Արցախը ազատագրել, ուրիշ ոչ մի բան պետք չի, մնացածը երկրորդական հարցեր են, մի հակասական պատկերի անդրադառնանք, պարոն Բադալյան, մինչ աշխարհը խառնվել է իրար, պետությունը հողեր են կորցրել, երկիր են կորցնում, վտանգի եզրին ենք, մեզանում հասարակությունը անտրամաբանական հանգստության մեջ է, հնարավոր է սա ինչ որ մի փուլի պայթի, այս հանգիստ վիճակը կամ սա ինչ բացատրություն, նախ ես համաձայն չեմ, որ սա անտրամաբանական հանգիստ է, շատ տրամաբանական հանգիստ է, Արցախը չկորավ, այսպես ասենք, 2020 թվական 44 օրը պատերազմի ժամանակ Արցախը վաղուց էր կորած, Արցախը կորում էր այն ժամանակ, երբ որ ընտրություններ են տեղի ունենում Հայաստանում, հասարակությունը դա դեմ պայքարում էր եւ Արցախից ուժեր են բերում Հայաստան այդ պայքարողները դեմ բռնություն կիրառելու համար, այդ ժամանակ էր Արցախը կորում, Արցախը կորում էր այն ժամանակ, երբ որ շատ շատերը տեսան, թե ինչպես Ժիրար Սեֆելյանը իր կողմնակիցները գրում էր Արցախ, կարող է դուք չհիշեք, բայց 2004 թվականներ, 13-14 թե այդ թվականներն են, երբ որ Ժիրար Սեֆելյանը գրում էր Արցախ հանրավականելու, ուղղակի Արցախի ղեկավարության հասկանալի թույլտվությամբ եւ նաեւ միգուցե հրանգով հարձակվեցին նրա մեքենաները, ջարդեցին նրան, ծեծեցին, չմոռանանք, Ժիրար Սեֆելյանը Շուշի ազատող հրամանատարներից մեկն է եղել եւ նրան ծեծեցին Ղարաբաղցիները, այդ ժամանակ է կորում Ղարաբաղը, բանկոմատները ջարդելու փաստը, Բադալյան, բանկոմատները ջարդելու փաստը, որ բանկոմատը
Nu-i ուժի կողմից, երբ որ Արցախի այսպես բանկոմատները կոտրելու հա երբ որ գնային հա երբ որ գնային քարտը Ղարաբաղ խոսքը այն ժամանակ երբ որ նրանք չկարողացան գնալ բանկոմատ Արցախ երբ որ գնային հանցագործություն կանեն գբռնեն գդատեն բայց ճանապարհին բռնել ծեծել մարդկանց որ ասել դու չպիտի գաս Ղարաբաղ երբ որ շատ-շատ Ղարաբաղցիներ եկան եւ մեղմ ասած իրանց այստեղ այդքան էլ լավ չփոյացին ասկան եք սա ամեն ինչը կաթիլ կաթիլ մարդկանց մեջ տեսնում հիմա շատ մոդա է այսպես ասած տարածված ասել այ ամեն ինչը լավ էր բայց այդ 18 թվականից հետո եկավ ինչ որ հիմա ու իր այսպես ասած մամուլով մարդկանց հեղաշրջում իրականացած չէ նախ այդ ամեն ինչ լավ լիներ այդ մարդը 2018 թվականին չէր գա այլ գար ընտրություններով այդ մեկ Ոտե ընտրությունների ինստիտուտը չէր աշխատում արդեն։ Այդ դրամը այդ մարդու հետ էլս առանձին մարդկանց, որտեղ ուրիշ ճանապարհ չկա այդ մեկ։ Եվ երկրորդ, Ղարաբաղը ժամանակին, ասում եմ, պետք էր չպետք էր ուղղակի հասարակության վրա անդադ վաճառել, որովհետև ինչ խնդիր լինում էր, օբյեկտիվ քննադատություն, ասում են, չգիտեմ, մեր Բաքուն ասֆալտապատաշի ասում են, մի քննադատի, մենք Ղարաբաղի հարց ունենք։ Այդ ու ջրա Ադրբեջանի ջրացին ջուր էս լստում։ Երբ որ ինչ-որ մի հատ հարցով քննադատում էր, ասում են մի քննադատի Ղարաբաղի հարց ունենք, մի քննադատի Ղարաբաղի հարց ունենք։ Հասկանում եք, երբ որ շատ-շատերը այնտեղից զանգում են իրանց, հա, որդիներին բանակում ծառայող եւ այնտեղ ռոումինգ հետ կապված խնդիրներ լինում, բավականին շատ գումար է լինում։ Հասկանում եք, այս ամեն ինչը կաթիլ-կաթիլ մարդկանց մեջ է տեղը դե բան էր անում։ Բացասական կերպար էր ձևավորվում Ղարաբաղի նկատմամբ տարիներ ընթացքում, որովհետև այնպես չէ, որ հասարակություն 80 թվականին 100 հազարներով իրականում դուրս եկավ ու հանկարծ այդ բանը, ասենք Ղարաբաղ կորցեցի, դրանից որ ասենք, հա 30 տարի հետո փաստացի ասած եւ ու պլոս մինուսով էլ եւ ոչ ոք դուրս չի գալ ընդամենը 1-2 օրվա հարավակ է լինում նաեւ սա ցույց է տալիս մի բան հասարակությունը դիմադրողականություն չունի այսինքն բոլոր այն մարդիկ որոնք փորձել են դիմադրել ասենք հա կերծված ընտրությունների դեմ ինչ որ ասենք իշխանությունների կողմից վարվող տնտեսական սխալ քաղաքականության դեմ նրանք բոլորը ճնշումներին ենթարկվել եւ հեռացվել են Հայաստանում քրեոլիգարխիկ համակարգն էր իշխում դա ամբողջովին նեղաց համակարգ էր որ ամբողջովին բան էր անում փաթեթավորում էր Ղարաբաղի հարցով ու մարդկանց մոտ քրեոլիգարխիկ համակարգի նկատմամբ եղած ատելությունը որը տեղին ատելությունն էր Ոնց որ թե իրանք տեսնում են Ղարաբաղը ու դրա դեմ էին ուղում, ոչ թե քրեոլիգարխիկի դեմ, այլ ենթագիտակցության մեջ Ղարաբաղն էր պատճառ բերում, որ այսպես է։ Այ դրա համար այսօր ոչ մեկ, ասենք ինչ որ, եւ բազմաթիվ այլ հարցեր, դա է պատճառը, որ այսօր հասարակությունը անտարբեր չէ հասարակության համար Ղարաբաղը ալևս արժեք չէ։ Սա մի եւ երկրորդ, միշտ մի բան ասեք, հայ հասարակությունը լիդերային հասարակություն է։ Երբ որ մենք ունենում ենք լիդեր, որը այրուց է, Հայաստանը կարող է Ադրբեջանին ջարդին չէ Բաքու հասնի ամեն ինչ անի։ Երբ որ ունես մի լիդեր, որը վախկոտ նապաստակի, հասարակությունը վերածվում է վախկոտ նապաստակի։ Սա մեր հասարակության բանն է, ասենք, բնորոշումն է։ Հասարակությունը մեր մոտ ընդգծված է լիդերայինության պահը։ Դեմ Սասունցի Դավիթին են սպասում բոլորը։ Այ գա Սասունցի Դավիթ։ Ղարաբաղը կազատենք։ Մեկ օրում Ղարաբաղը կազատագրվի, որովհետև դու կոմերցիալիցը ոչ թե ասենք Չինաստանի նման հազոր բանակն է, Ռուսաստանի նման ասենք բանակն է, որը այնուամենայնիվ ՆԱՏՕ-ի դեմ է մրցում եւ համբարապանդում է։ Կոտեմ կառած ադրբեջանական բանակ, կոռումպացված մի երկիր, ինչպես ասենք Հայաստան մեր քրեոլիգարխիկ համակարգ, նույն քրեոլիգարխիկ համակարգը այսօր Ադրբեջանում է, նույն կոռումպացված, նույն մոտիվացիա չունեցող զինվորը, նույն այդ խնդիրը, որ ասենք, հա Հայաստանը դաշնակիցներ չունեցավ, որտեղ միտումնալու ասացի հետ քաղաքականություն էր վարում։ Կունենաս դաշնակիցներ, հանդինս Իրանի Իսլամական Հանրապետության, նաև ինչ-որ չափով Ռուսաստանի։ Կվերացնես այդ բաները, մարտունակությունը մեկ անգամ ընթացքում հետ կբերես, մեկ օրվա ընթացքում Արցախը հետ էս բերելու։ Մեկ օրվա ընթացքում ավել չէ, բայց պետք է մտածես ոնց, որովհետև իրավիճակը փոխվում է եւ դու չես կարող կարվել այնպես, ինչպես կարվել ես 90-ական թվականին, այլ առավելես որ 90-ական թվականներին հաղթել է հաջողությունը։ Ղարաբաղի կռվում հաղթել ադրբեջանցիներին։ Ադրբեջանցիներ չեն, հա, լավ տեխնիկա ունեն։ Ունեն որոշակյորեն, մարտականորեն որոշ ստորաբաժումներ, որոնք բավականին լավն են։ Խնդիր չկա, բայց ընդհանուր իր բանակի մակարդակը Հայաստանի բանակի մակարդակից ուժեղ չի։
Եվ այն միֆը, որ ադրբեջանցիները բան այդ հաղթեց, հասկանալի է, որ իշխանությունները անդադար տարածում են վախի բանը, որ մենք հասկանանք, որ Ադրբեջանը, Ադրբեջանը մեզից ուժեղ չի, մեզից թույլ երկիր է. Եվ որ նա 60,000-անոց ձորքով արձակվեց Ղարաբաղի 1000 հոգանոց պաշտպանական, 1000 չէ, մի քիչ ավել, պաշտպանականի բանակի վրա եւ մի օր կռվելուց հետո կարողացավ հաջողություն ունենալ, երբ որ Ղարաբաղի 1 օր էր ընդամենը կռվում։ Հասկանում եք, այդ են ուժեղ բանակը չի, դա կոռումպացված կլանային համակարգ ունեցող թալանչի, ոչ զինվորները բավականին վատ վիճակում գտնվող զորքեր են, որոնց դեմ հաղթելը խնդիր չի, ընդամենը դրա համար պետք է լինի, առաջին, փոխվի Հայաստանի իշխանությունը, երբ որ կփոխվի, երբ կգա ուժ եւ կասի, ես ուզում Ղարաբաղ ազատել, դրա համար ընդամենը շատ կարճ ժամանակական ընթացքում, միգուցե 1-2-3 ամսվա ընթացքում բանակի մարտունակությունը էական փոխվի, կկարողանա սանել էական, դա իմ խոսքը չի, դա Հայաստանի զինվորական փորձագետների խոսքն է, որոնք վստահություն են շնչում։ Երբ որ դու կունես Դաշնակից, Անձինս, Իրանի Իսլամական Հանրապետության, որը շահագրգիր է, որ Ադրբեջանը այսպես չլկտի անա, որովհետև Իսրայելի խնդիր կա, չնայած Իսրայելին բավականին լավ հիմա հարվածի տակ են գցում, երբ որ դու կունես նաև ինչ-որ չափով Դաշնակից Ռուսաստան և Չինաստանի, ինչ-որ չափով նաև, ապա այս իրավիճակում դու հիշեք, մեկ օրում Արցախը հետ եք բերել, ընդամենը մեկ օրում, ու արդեն ձևական չի, ընդեղ ինչ-որ վտարանդի կառավարություն պելեջին, ասեցի ձևերը, ոնց կանեք, կբարձրացնեք, ընդամենը մեկ օր, որովհետև մեկ տարածքը դուք մեկ օրում հանձնել եք, այդ տարածքը չի փախել, էլ ինչ կան էլ բնային բնակեստեն և այլն, իմացեք, այդ տարածքը կարող է մեկ օրում հանձնած տարածքը մեկ օրում կարող է կետ բերել, խնդիր չկա, ընդամենը պետք է ցանկություն, ուղղակի խնդիրը կայում է նրանում, որ այսօր Հայաստանում դիմադիր շրջանակների մեջ, այսպես ասենք, կա մի ուժ, որը չի կարողանում, միգուցե ցանկանում է, բայց չի կարողանում ինչ-որ գործունեություն իրականացնել, և կան դիմադիր երկու խմբավորներ, որոնք իշխող քաղաքական ուժի հետ համատարած է ծրագրի մասն կազմում, չնայած հայ ցույց տալի, որ իրենք ճնշվում են եւ այլ եւ այլ, բայց իրենք նույն մասն են կազմում, այսինքն այս ընդհանուր խաղի, որի նպատակն է Ղարաբաղը հանձնել Ադրբեջանին, դրանք արեմուտքով լավ ապրեն։ Պարոն Մադալյան, այս իշխանությունը փոխելու դեպքում, ամեն դեպքում ազգային զարթոնք կվերապրենք, ինչպես 1988 թվականին։ Ազգային զարթոնք չի լինի, որտեղ բանը մի անգամ է լինում, որտեղ ազգում 88 թվականին է, նույն գետ երկու անգամ չես կարող մտնել, բայց որ էական փոփոխություն, 180 աստիճանի փոփոխություն ելու կրթական բնագավառում, ռազմահայրենասիրական դաստիարակության բնագավառում, կրոնի հետ կապված բնագավառում, հերոստանգերությունների հետ կապված բնագավառում, լրատվական ընդհանուր բնագավառում, նաև ասենք տեսլականի հետ ունեցած բնագավառում, նաև տնտեսական եւ այլ եւ այլ, գուցե այդ չխորանան որտեղ տնտեսության մասնագետ չեմ, բայց որ այս ոլորտում դու կարող ես ունենալ, եթե դա իշխանություն, որը դրա նպատակը իր առջև դնի, պոտենցիալը կա, ընդհանրապես պետք է ցանկություն, ցանկություն, ասեմ, այն պահին, երբ որ ցանկություն կլինի իշխանությունը փոխել, իշխանությունը կփոխվի, հիմա ուղղակի ցանկություն չկա, կամ մեկը չունի ցանկություն, մյուսը, այսպես ասենք, ունի, բայց հենց միգուցե սպասողական վիճակում է, ուրիշ ոչ մի խնդիր չկա, ընդհանրապես 5 րոպեով հարց է, ընդհանրապես այդքան, եւ պետք չի այսպես ողբեր գական ինչ որ բան դնել, որոցով թե հայ ժողովրդի պատասխանատվությունը փակվել է, հայ ժողովրդի պատասխանատվությունը չի փակվել, ուրախացեք, որ Ադրբեջանը մա ճշտամի ունի, եւ ոչ թե ասենք, չգիտեմ, Չինաստանի, Թուրքիայի կամ, չգիտեմ, ասենք Իրանի կամ Ռուսաստանի նման ճշտամի ունեք, էլ հենց որ Ադրբեջանը Հայաստանից ոչ մի բանով ողվել չէ, հավատացեք, ոչ մի բանով, ընդհանրապես պետք է ցանկություն եւ վերջ։ Հենց այս քիչ թե շատ դրական նոտայով էլ ավարտենք հարցազրույցը, պարոն Բադալյան, կրկին շնորհակալ եմ, այսքանով ցույց տալու համար։